Մենք սա նաև ներկայացնում ենք, ինչպես նշեցի, իշխանական վերնախավի համար, որոնք պնդում են, որ ոչ մի սանտիմետր չեն հանձնելու, հաստատի Հայաստանի Հանրապետության պաշտոնական հաստատախտեր են, պաշտոնական ստորագրություններ, ծածկագրեր, կադաստրի կոմիտեի կողմից տրված. Սահման էս կամ ուղերել բոլոր թողերը ասկերը։ Այս բարակ սահման, սա եսի չէ։ Իրանց հրապարակած հարտեսնա կարավարության։ Կարավարության։ Պաստորեն, ևս մեկ անգամ ապացուցվեց, որ այս մարդիկ խաբեբաներ են, սրիկաներ են, այսօր հայտարարում են, որ Ալեն Սիմոնյանների նմանները, հայտարարում են, որ այդ ինչ բան են, ներկայացումներ են զբաղվում, սա ներկայացում չի, այդ տականքներ, սա իրական մարդկանց ճակատագրերա, իրական մարդկանց տներա, այ խեղկատակ ոչ մի բաներ, այ ոչնչություններ վերընկատներ, այդ մարդկանց տները, այգինները, շիրիմները, տալիս եք Թուրքին, իրաց վկայականները ձեռներնա, արեք հատիկ-հատիկ ցույց տան ձեր վկայականները, արեք հատիկ-հատիկ ցույց տան ձեր տեղը, ինչքան պետք է պիղծ լինեն, որ մարդկանց վկայական, տաներն է մարդկանց, ճակատագրերն է, եկեք պատասխան տվեք այս մարդկանց, այս կնոջ վկայականը, բազմաթիվ հարյուրավոր մեր քաղաքացիների վկայականները ձեզները ձեզնից պահանջում են, եկեք պատասխան տվեք, եկեք պատասխան տվեք այս մարդկանց,